հանդիսատես, բարի երեկո, սիրելի հեռուստադիտող Շանթի եթերում կրկին վիտամինակումն է, ես ձեզ խոստանում եմ արտակարգ հյուրերի շարան։ Ուշադիր, լսեք, երկի պետական թատրոն Արտուր Գրիգորյան։ Ողջույն, Արտուր Գրիգորիչ։ Գիտեք ես որ դեպք է, ցա որ ես կարող եմ ասել միայն Արտուր Գրիգորյան եւ մնացածը արդեն մարդիկ հասկանան։ Կոմպոզիտոր, մեծատառով մարդ։ Մարդ, հայ մարդ, ինչպես եք։ Լավ։ Ես այդքան երկար դուք տես կարծ։ Շատ լավ է, որ լավ եք Արտուր Գրիգորիչ։ Դուք այսօր եկել եք երկի պետականի նոր սաներով եւ նաեւ ես այդ այստեղի Անիտա Ախվերդյանը խնդրում եմ ծափարություններ։ Մարդով սերումներ է տեսել երկի պետականի։ Ինչպես եք դուք բոլորդ։ Ես ես շատ սիրում եմ, շատ ուրախ եմ, որ մեր հյուրն եք Արտուր Գրիգորիչ։ Խնդրում եմ մի քիչ պատմեք։ Ես գիտեմ, որ հիմա Արտուր Գրիգորիչը իր թատրոնով է, այսպես ասենք, ոնց որ փակված միտեղ ստեղծագործում է, թատրոնին տանում է տարբեր երկրներ եւ չի թողնում, որպեսզի արտաքին վիրուսը ներթափանցի ոչ մի կերպ այդ թատրոնը։ Ինչ լավ ասցիր վիրուսի մասին։ Ճիշտ է։ Լավ ասցիր։ Բայց վերջերս կարդացի իմ մասին էլ, որ ինչ որ ես եմ վիրուս։ Որտեղ է կարդացել։ Շուշան Պետրոսյան ու Նեյեսան Ալալևոնյան Արտուր Գրիգորյանի վիրուսներն են։ Եթե ինտերնետում եք կարդացան, դեղ լիքը հիմար բաներ գրում։ Բաթ բաներ են, չէ՞ գրում։ Ինչ եք կարդում։ Բայց չի կարդալ։ Որտեղ հա ինտերնետը հնարավորություն ա տվել մարդկանց, ովքեր կյանքում շանս չեն ունեցել խոսալու, հիմա խոսան, նորմալ Արտուր Գրիգորյանի։ Այսինքն դեմոկրատիան իրագործանում ա։ Ավել շատ ինտերնետը։ Արտուր Գրիգորիչ, մի քիչ պատմեք, խնդրում եմ, դուք վերջերս Ամերիկա եք, Կոմիտասի համակարգ։ Ամեն ինչ լավ է։ Երբ որ այսինքն այս նոր սերունդը հավատացի եւ սկսեց երկել 21-րդ դարում Կոմիտաս, այսինքն 9 ամիս փորձերից հետո բեմանեցին Կոմիտաս, այն Կոմիտաս չի, որ մենք բոլորս հասկանանք։ Եթե ինչ որ մեկը չի դիտել Կոմիտասը, ես ես խնդրում եմ, ուղղակի ունեք Կոմիտաս ներկայացումները, կա հիմա երկի պետականում։ Եթե Լոս Անջելես գնում ես ու հասկանում ես, որ գալիս են ոչ միայն Լոս Անջելեսում, Սան Ֆրանցիսկոյում գալիս են մարդիկ, ովքեր ուղղակի չեն գնում pop երաժշտություն լսելու, բայց գալիս են Կոմիտաս լսելու, դա լավ է։ Ուրեմն հələ ամեն ինչ չի վերջացել։ Արտուր Գրիգորիչ, օրինակ երկի պետական թատրոնը, օրինակ իմ պատկերացմամբ ոնց որ լինի այսօրվա, ասենք, տապանը, հա, տապանը, որի դուրս էս մեկ-մեկ բացվում, ասենք, դա նոր սան է կուղարկում դուրս, որ տեսնենք խոտով կգա թե չէ, ինքը ասենք քյաբաբով է գալիս այդ, ու դուք զգում եք, որ ցամաքում բան չի փոխվել, էլի դուրը փակում եք։ Բայց ինչ եք մեղադրում մեր երկի պետական թատրոնը, երկի պետական թատրոնը 4 տարի, հա, 4 տարի կարող է պահել մի սանի, որ հետո գնում է, չգիտեմ, ամուսնանում է այդ քյաբաբի հետ։ Քյաբաբի հետ հենց։ Հա, ու հետո ինչ ուզում անում է, ինչ կապ ունի այդ ժամանակ երկի պետական թատրոնը։ Ճիշտ է, եկեք չխոսենք շոու բիզնեսից, եկեք խոսենք նենց բանից, որ կա։ Իսկ ինչի կա շոու բիզնես Հայաստանում։ Ինձ դա ես իրականացե վերջացեցի։ Չկա։ Արտուր Գրիգորիչ, դուք այսօր ունեք նոր սաներ, իսկ այդ գանձա, որ դուք ունեք իրականում, ու իրանք կրելու են ձեր գաղափարը, չէ՞, եթե ամեն ինչ լինի նենց, ոնց որ դուք դրել եք եւ նենց լավ կլիներ պատկերացրել եք։ Օրինակ, ուզում եք, որ հիմա իրանք համալրեն այն բացերը, որոնք կա հենց շոու բիզնես կոչվածում, թե թատրոնով համախմբված դեռ տենց ոնց որ։ Գիտես, այդ իմ գործը չի արդեն, ես տալիս եմ այն, ինչ որ տալիս եմ նրանց այսօր, հա, եթե նրանք այսօր գալիս են ինձ այդ Ամերիկայի Միացյալ Նահանգներ ու Կոմիտասին երկում, այդ ես պատասխանատու եմ սկսած օթանավ նստելուց։ Շատ լավ, ուր ասում ա, դուք ունեք շատ սաներ, բայց թե որը կդառնա նորմալի սան, ժամանակը ցույց կտա։ Իմիջայլոց, նախորդ սերունդից մենք ունենք Արսեն Գրիգորյանին, որը երկի պետական թատրոնից է եղել, հիմա ոնց որ համ դուք կարող եք խոսել Արսենից, համ Արսենը կարող է խոսել ձեզնից։ Հիմա այսպես հետաքրքիր բան է ստացվել։ Արսեն ջան, բարի երեկո, ինչպես ես։ Լավ, Գարիկ ջան, մերսի։ Խնդրեմ, խնդրեմ։ Արսեն Գրիգորյան, դե հա, իհարկե։ Հələ դու ասա Արսեն ջան, օրինակ ես մի շատ լավ բան պատմեմ։ Սենսեյը որ էստեղ է, ես մեր շատ սիրելի մեր կենթանի լեգենդներից Շարլ Անզնաուրի ծնունդներ, որտեղ հրավիրված էր մեր Արտուր Գրիգորյանը եւ մեր ռեստորաններից մեկում էր այդ ժամանակ ու
բոլոր երիտասարդ երգիչները այլ տեղ էին նստած, այնտեղ կարդացի Ա. Գրիգորյան, շատ խելոք։ Հա, իմացար դու ես։ Ասեն Գեղար, ես գիտեի, որ ես չեմ, ես գիտեի, որ ով պետք է լինի, բայց շատ խելոք գնացի նստեցի այնտեղ, մեծ մարդկանց հետ։ Բայց առանց նվեր։ Ա. Գրիգորյանի հետ կապված։ Առանց նվեր, բայց։ Ինչ։ Առանց նվեր։ Չէ, նվերներ եղել են, բա ոնց անպայման, Թամամ աշխարհ երկու հատ Թամամ աշխարհ, մի հատ էլ Հեյ Հոգի ջան։ Ինչ կար ձեռի տակ, էլի ոնց որ այդ պայ։ Չէ, դի ձեռի տակ չէ, այդ հոգու մեջ էր։ Արսեն ջան, Արթուր Գրիգորչից օրինակ երկու բառով ինչ կպատնես, կամ ավելի ճիշտ արի այսպես ասեմ, ինչ խորհուրդ կտաս Արթուր Գրիգորչի նոր սաների, նոր սերնդին, դու որպես ասենք անցյալ սերնդի ներկայացուցիչ, ինչ որ բաների մեջով անցել ես, որ իրանք պետք է անցան, ինչ խորհուրդ կտաս։ Քանի որ այսպիսի մարդիկ քիչ են լինում, խորհուրդ կտամ այն մարդկանց, ովքեր որ առիթը ունեն շփվելու, ինչքան հնարավոր է շատ բան սովորեն, որովհետև հետո այդ շատ է պետք գալու, ու երբ որ մի օր գա, ինքը չլինի իրենց կողքին մշակույթի ու արվեստի մեջ, գոնե սովորածը կկարողանան ճիշտ օգտագործել, դա շատ կարևոր է։ Իսկ ավելի մաչելի ու պարզ, ինչ խորհուրդ կտաս։ Ովքեր որ երաժիշտներ են, նրանց խորհուրդ կտամ շատ նայել ոնց հանվագում, շատ լսել նրա երաժշտությունը, շատ սնվել այդ երաժշտությունից, իսկ ովքեր որ ուղակի երգում են, որ էլի շատ կարևոր է, թող այդ դպրոցը անպայման անցնեն, որովհետև այդ դպրոցը ոչ միայն երգի է, այլև բեմի կուլտուրայի դպրոց է, որը շատ պակասում է ձեր ասած արդեն չունեցած շոու բիզնեսի շատ անդամների։ Շնորհակալություն Արսեն, ծափանում ենք Արսեն Գրիգորյանին։ Արթուր Գրիգորիչ, ես ուզում եմ, որպեսզի ձեր սաներից մի երկու բառ ասեք։ Արթուր Գրիգորիչ, օրինակ Ռուսլանը գնում է Սլավյանսկի բազար, ինչ կա գիտե՞ք, չէ՞։ Գնաց։ Գնաց։ Ռուսլանը Ջավախքից է, չէ՞, Ախելքալաքից։ Ախելքալաքցիկով բազար է, էլի ոնց դրած է, չէ՞։ Там բազար կար, այնտեղ պետք էր բազար անել, որովհետև ցանկացած մրցույթ, գիտես, ոնց է վերջանում, երբ որ տղան պետք է գրավի երկրորդ տեղը, իսկ մենք սովորություն չունենք ուղակի սենց փոխտալով, հա, պետք չի էր բանը անել։ Այնտենց բան չենք անում։ Չենք ունենում, երկե, չենք անում, չէ։ Ոչ երկի ասպարեզում, ոչ ուսումնականի։ Չենք անում, չէ, Գրիգորն էլ վերջերս մասնակցում էր ինչ-որ մրցույթի, չենք անում տենց բանը։ Չէ, չենք անում։ Հա, չենք անում։ Չենք անում։ Մենք գրահացինք 5-րդ տեղը, բայց երկու բալով ուղակի տարբերվում էր 2-րդ տեղից։ Տվողից։ Տամ Ռուսլանին թողասի։ Երկար չեմ ասի, բազարը գրեցինք։ Բազարը գրեցինք։ Կոնկուրսը գրեցինք։ Ես գիտեմ, Ռուսլան ջան, ծանոթ եմ Ախիր գալակտիկի բազարներին։ Գրում եք, դուք գրում եք։ Գրում եք։ Լավ, եկեք ծափարենք երկի պետական թատրոնին։ Եթե լուրջ Արթուր Գրիգորիչ, շատ կարևոր է, որ դուք կաք։ Ոնց որ ասում են այսօր առողջ շոու բիզնեսի последний из магикан Արթուր Գրիգորիչ։ Այդ պետքա պաշտպանել, պետք է պաշտպանել։